Կերամամարացին իրականացնում է աշնանային ակցիա։ Անշունչ սալիկներին կյանք են տալիս դեկորատիվ էլեմենտները։ Նոեմբերի 1-ից դեկտեմբերի 1-ը աշնանային ոսկե զեղչեր 25% զեղչ դեկորատիվ էլեմենտների համար։ Դուք կարող եք ստանալ անվճար դիզայն, ուր դեկորատիվ էլեմենտները կհաշվարկվեն 25% զեղչով։ Հիշեցնենք նաև արտոնյալ ապառիկ պայմանների մասին։ Կերամա Մարացի։ Ինչ էր ասում Նոնայի համար? Նոնայի համար ասում է, որ այսօր Նոնան ոտքի է կանգնել։ Բժիշկները խոստացել են, որ շատ կարճ ժամանակում կսկսի արդեն քայլել։ Ա, ես ինչ լավ բան իմացանք, Հակոբ ջան։ Գագիկ ջան, Նոնան մեր խնամինը, Նարեի սկեսուրը։ Հա, Կարեն ջան, ոչ մի բան տղես, տանն եմ, ինչ կա, հա, հա, հիմա կգամ, չէ, արդեն դուրս եմ գալիս, հեղավ, հա, Գագու ջան, ես պիտի գնամ արեստանոց Կարենը, գործով դուրս է գալիս, լսի կարող է հետս գազ գնաք միասի։ Չէ, Հակոբ ջան, ես ավել լավ տանը կմնամ։ Դե, ոնց կուզես, Մամ ջան, գնացի ես։ Համբալիս, հաջող։ Սեդա մայրիկ, ոնց հասկացա ձեր ընտանիքի միակ եկամտի աղբյուրը Կարենի արեստանոցնա, հա՞։ Հա, Գագիկ ջան, բաթու ինչով ես զբաղվել։ Դե, ոնց ասեմ։ Արեստավոր ես եղել, Գագիկ ջան։ Այդ ժամանակ, դե տարբեր գործեր եմ արել, կարևորը, որ կարողացել եմ ընտանիքս պահել։ Հա, այդ շատ կարևորը։ Սեդա մայրիկ, ձեր խնամին մենակ է ապրում։ Նոնա։ Չէ, Լիանայի մայրը։ Հա, չէ, Ալան տղայի հետ ապրում։ Ինչ ես հարցնում, Գագիկ ջան։ Չէ, ուղղակի հետաքրքիր էր, լավ կին էր երևում, Սեդա մայրիկ, բայց մի տեսակ թախծոտ աչքերում էր։ Հա, ես չնկատեցի։ Չնայած ես վերջերս պատմությունների մեջ էր, տղենան ընթատ խմում էր, կազինոներից տուն չէր գալիս, Ալան շատ լավ կինա է, բայց բախտ չունի։ Սկեսուխ, այդ ինչի Ալան բախտ չունի, լավ էլ բախտավորա, տղուս նման փեսայա ձեռքը ընկել, համել այդ երբվանից Ալան լավը դարավ, մոռացել ես այն ոսկեղենի պատմությունը։ Զինա, այդ պատմությունը 100 տարվա պատմությունը անցած գնացածա։ Ինչ պատմությունը? Ալան Գագո, առանց մեր համաձայնության, մեր տան ոսկեղենը վերցրել էր ու դրել էր Լոմբարդ, դիմացնել վարկ էր վերցրել։ Զինա, դու մոռացել ես, որ Ալան սրճարան ուներ։ Են, որ դու տարիներով Ալային պարտք էիր, մոռացել ես։ Սկեսուր, այդ ժամանակներ արդեն վաղուց անցել գնացել են։ Հա, աղանցե գնացել են։ Փառք Աստծո, Ալան բոլոր այդ դժվարությունները հաղթահարել է, հիմա էլ իրանք շատ լավ են ապրում, փառք Աստծո։ Հա, Ալան ասեց,
որ ինքը իր սրճարանը նորից առնումա ու աշխատացնի։ Այ քեզ բան, այդ խեղճու կրակին փող որտեղից, որ սրճարանը ուզումա առնի, հետնել հլը աշխատացնի։ Ունի որ առնումա ու աշխատացնելու է։ Լավ, ինչ ուզումա թող անի, թող առնի, թող աշխատացնի, չուզողն էլ թող ես լինեմ, մենակ թե մեր տան ոսկեղենի վրա աչք չդնի։ Այ Գագիկ ջան, Գագիկ ջան, քրոջդ ասա, որ աշխարհում փողով չի ամեն հարց լուծվում, վայ։ Զիզի, լսեցիր ինչ ասեց Հեդա մայրիկը։ Այ մեկն էլ լինի քեզ ասի։ Հայդե Գագո, ինչի՞ս անվերջ ալլայից հարց ու փորձ անում։ Բայց ով ասեց, որ ես հարց ու փորձ եմ անել։ Զիզի ջան, Սեդա մայրիկն ինքն էր պատմում։ Այ այդ հեքիաթներդ Գագո, կգնաս Գյուլնաս տատիկին կպատմես։ Համ էլ ես շատ լավ տեսա այն օրը, որ աչքդ ալլայից չէիր կտրում։ Ազիզի ջան, լավ եմ արել, նայել եմ, ախր աչքերը նայելու համար են, խո հանցան չեն գործում։ Առաջի անգամը ներելի է, բայց եթե երկրորդ անգամ էլ տենց նայես Գագո, այ դա արդեն հանցան կլինի։ Ու մի բան լավ իմացի, դու հիմա իմ տան մեջ ես ապրում ու պետք է շարժվես իմ տան օրենքներով և բոլոր նրբությունները հաշվի առնես։ Հասկացանք իրար Գագո տղա։ Հասկացանք Զիզի ջան, հասկացանք։ Պատկերացրու, որ ընդհանրապես Զինային նմանություն չուներ։ Բայց ես չգիտեի, որ Զինայի աղբայր ունի։ Հա, ունի։ Ու շատ գրավիչ տղամարդ է։ Ալա, լուրջ ես խոսում թե։ Չէ, չէ, Ռուզ, լուրջ եմ ասում։ Գիտես, բավականին էլ բարեկիր տղամարդու տպավորություն թողեց։ Հավատս էլ չի գալիս, որ Զինայի աղբայրն է։ Ահ, մի քիչ շատ չես հավանել։ Լավ, Ռուզ ջան, վահեն եք հացդնել, հետո կզանեմ։ Սովաշ չամա։ Հաց ես կերել։ Չէ, դու ավելավա մստին են պետք է խոսում։ Ինչի մասին։ Իմ ու Մարայի։ Քո ու Մարայի, թե Մարայի։ Չէ մամ, իմ ու Մարայի, որովհետև ես ու Մարան նշանվել ենք։ Ինչ։ Հա մամ, դու արդեն գիտեր, որ ես Մարային ամուսնության առաջարկ եմ արել, բայց որպեսզի ամեն ինչ ավելի լուրջ լինի, ես մատանի եմ նվիրել, նշանի մատանի։ Ուրեմն, առանց իմ համաձայնության, առանց ինձ, նշանվել ես։ Մամ, դու երբեք չէիր համաձայնվի, ու երբեք չէիր գա իմ հետ։ Ամբողջ կյանքս անձնուրաց ձեզ եմ նվիրել, որ այսօր այս վերաբերմունքի դաշնանապահ է։ Մամ, դու դեմ էիր։ Հիմա էլ եմ դեմ։ Բայց ինչ ես վիրավորվում։ Վիրավորվում եմ, վահե, վիրավորվում եմ, որովհետև դու ինչ-որ անտուն աներեցի պատճառով ուրացար մորդ, տրորեցիր անցարեն ամենի վրա և ինչ արել եմ քեզ համար, վահե։ Մամ, դու ինձ հիմա աշնորհակալ ես համարում, բայց էդը տենց չի։ Մամ, եթե դու մի քիչ հաշվի առներ իմ զգացմունքները, ոչ մի խնդիրը չեր լինի։ Հիմա ինչ ես ուզում, ինչ ես ուզում, վահե, ինչ ես եկել ասում ես, որ նշանվել ես, կարող էիր էդ տենց չա
ես մատանին առանց քեզ եմ դրել Մարայի մատը։ Բայց ես չեմ ուզում առանց քո համաձայնության մենք ամուսնանանք։ Խնդրում եմ, մամ, դու պետք է ընդունես Մարային։ Ես հիմա չեմ կարող քեզ ընդունել։ Շնորհակալ։ Ես արժանի չեմ սիրել։ Չկայ աչքիցը։ Մամ։ Մարկը, որ իմանա գնում է Միկայի մոտ, լավ չի լինի, բայց ես պիտի խոսեմ այդ Սրիկայի հետ, ուրիշ տարբերակ չկա։ Ես պիտի խոսեի տղայիս հետ։ Մարկը պիտի զգուշանա, պիտի նաև հող նախապատրաստեմ, որ եթե հանկարծ Սահակի գործը ջրի երես դուրս գա, տղասելին դեմ դուրս չգա։ Ռուբեն ասա, ինչի՞ չմեռար, պրծնեին քեզանից, հա՞։ Հարուզան, բան ես ուզում հարցնեց, ասա մեջըտ մի պահի, հա՞։ Ուր ես պատրաստվում, դուրս ես գալիս։ Ելդիպեի, իսկ հաջորդ հարցըտ լինելու ա, ուր եմ գնում ու մոտ։ Ասեմ, գնում եմ տղայիս տեսնել։ Ինչի համար։ Կարոտել եմ։ Գնում եմ տեսնելու երեխայիս։ Էլի հարցեր կա, հա, չէ, լավ։ Ժաննա, ես ու Մանեն պատրաստվում էին գնայինք Նոնային ու Նարեին այցելելու։ Համբերի, միասին կգնանք։ Ես Նոնայի մոտ չեմ գնում, այլ տղայիս մոտ։ Բայց երկուսս էլ գնում ենք Ռոբերտենտ տուն, չէ։ Երկու րոպե համբերի, Մանեին ասեմ արագ հագնվի, միասին գնանք։ Շատ լավ, ես կգնամ իմ տղայի մոտ, իսկ դուք հարս ու կեսուր կգնաք Նոնայի մոտ, ստեղծություն։ Ժաննա, միասին գնանք, իհարկե չսպասեց, ասես պիտի տղայիս տեսնեմ ու
չեմ կարող սպասել։ Լավ, ես էլ պիտի Մարկին տեսնեմ, ինչ-որ բան կատարվում է։ Լավ, մամ ջան, ապրես որոշ զգուշացրիր։ Լավ, Բալես։ Արամ, արդեն գնում եք Վասուրջը։ Ժամանակ չկա մերի։ Արամ, չեք մոռացեք, չէ՞, կես ժամից կարևոր հանդիպում կա։ Հա, գիտեմ, հետաձգի վաղվա։ Իսկ եթե չհամաձայնեն։ Եթե չհամաձայնվեն, հանդիպումը չի կայանա։ Քանի ժամը չես զանգում, հա դիմանաս Հակոբիկս ոնց է։ Հա? Մամա, ամեն ինչ նորմալ է։ Մամ, լացում ես։ Հա, ինչ անեմ, որ չլացեմ, Բալես։ Մամ, մամ, ինչ ա եղել։ Մամ, որտեղ ես դու հիմա։ Ախպերդ, իկնագլուկ նշամել է լիան։ Ոնց? Լիան, ինչ ա եղել։ Պատկերացնում ես դու, Բալես, առանց մեզ տարել է թոփառականի մատը մատանի ադրել։ Հիմա Վահեն տանն ա։ Գնացել ա, նշանացի մոտ։ Լավ, մամ ջան, հանգստացի, հա, խնդրում եմ ես քեզ, ես վաղը կգամ, մենք կխոսենք։ Էլ ինչ խոսենք, Բալես, տեսար, չհարցրեցի էլ են երեխեն ոնց ա։ Լավ ա, մամ ջան, երեխեն լավ ա։ Լիան, Լիան, ես ասենց չեմ կարող թողնել, ուզում են ամուսնանան, ուզում են նշանվեն, բայց ես դրան իմ տուն չեմ թողնի, թող գնան են թափառականի հորտանն էլ ապրեն։ Դե լավ, Բալես, գնա երեխուդ տիրություն արա։ Լավ, լավ, մամ ջան։ Հը, Լիան։ Վահեն նշանվել է Մարայի հետ։ Նշանվել է։ Նշանվել է, որն է, մատանի է դրել։ Նշաննել հենց մատանի դնելն է, էլի։ Պաստորեն մեզ էլ չեն կանչել։ Կարեն, նշանդրեք չի եղել, հասկանում ես։ Նույնիսկ մաման չի իմացել։ Մամա դեմ ա։ Մեղմ ասեցիր։ Ես չգիտեմ ինչ ա լինելու։ Ավլյան, ինչ ես այդքան նեղվում։ Չես հիշում, մաման էլ էր դեմ, որ մենք ամուսնանայինք, բայց տեսա, որ մենք իրար սիրում ենք, ու զանգերը վար դրեց, այդ նորմալ ա, մամատ էլ կհանձնվի, մի նեղվի։ Ադե ջան, ես ուտի հետ կա չմնացել ոտքի վրա։ Պարկաց էի, մամ ջան, ուղակի շատ անհանգիստ էի, դու ինչ-որ կարևոր բան էիր ուզում ասել, բայց բժիշկ եկավ ու մենք չկարողացանք խոսել։ Չէ, Ադե, ոչ մի բան չկա, ես չպիտի քո քեզ վիճակում քեզ նման բան ասեի։ Ուղղակի երբեմն ես էլ կարիք ունեմ ինչ-որ մեկի հետ կիսվելու, բայց դու մոռացի, մոռացին արե։ Մամ, ես ուզում եմ իմանալ, ինչ է քեզ անհանգստացնում։ Ես խճճվել եմ, Նարե։
Իմ կարծիքով ես մեծ սխալ եմ թույլ տվել։ Ուղղակի այս իրավիճակում ես այլ ընտանիք չէի տեսնում։ Մամ, ինչի մասին է խոսքը։ Ասա, հնարավոր է ես կարողանամ քեզ օգնել։ Մամ, որտեղ ես սխալվել։ Ում հետ է կապված։ Մամ, դու չգիտես, թե Կարինան ուրան է գցել։ Չէ, ինչի տանը չի։ Չէ, ինձ բան չի ասել։ Ես էլ չգիտեմ ոչինչ։ Աղջիկը անուղելի է, մամ, անուղելի է։ Ախր հազար անգամ ասել եմ, ասել եմ, որ Միքայելը անում ես, տնից դուրս ես գալիս իս տեղյակ պայի։ Բայց չէ, ոնց գալ։ Ես ասում եմ, որ ուզում ես սխալներ ուղի։ Դու զանգել ես Կարինային։ Նա չի պատասխանում։ Հեսա ես կփորձեմ։ Զաններ, կարող է Կարինանը։ Չէ, Կարինան բանալի ունի։ Սպասիք, ես գնայեմ։ Ասա, ուր ես գնացել։ Սրան ինչ եղավ։ Արդեն մաման էլ գիտի։ Ալո։ Կարինա, ուր ես։ Բարև, Մարկ։ Բարև, ջան։ Արի գրկեմ քեզ։ Կարոտել էի, ասեցի գամ տեսնեմ, ինձ մի փոքր ժամանակ կհատկացնես, հա։ Ըստի։ Մամ, ասեցի մի քանի բան կար գնելու։ Կարինա, Մարկին ասեր։ Մամ ջան, Մարկը այնքան խնդիրներ ունի։ Ամեն հասարակ բան Մարկին չեմ ասելու։ Կարինա, հենց հիմա հետ տուն արի։ Մամ, արդեն հասել եմ խանութ։ Արագ առավ տուրս անեմ ու գամ տուն։ Կարինա։ Լավ, մամ, գալիս եմ։ Ես աղջիկը անուղելի է։ Ինչ էր ասում, մամ։ Մարկին կասես, ես Կարինային զանգել եմ։ Ժամանակ գտա փչանալու։ Մարկ։ Ժաննա, ամպերի տեսնեմ Կարինան ուրա։ Մարկ։ Բարև ձեզ։ Բարև, Նարի ջան, ոնց ես զգում քեզ։ Լավ եմ, շնորհակալություն։ Մարկ, մաման ասաց, որ քեզ փոխանցեմ, ինքը Կարինայի հետ խոսել է։ Կարինան ինչ-որ խանութ է գնացել։ Ի՞նչ խանութ։ Չգիտեմ, մամայի հետ է խոսել։ Մարկ, մամային արդեն ասել եմ, մի քանի բան կա, գնեմ գամ։ Կարինա, շուտ տուն արի։ Գալիս եմ, Մարկ, գալիս եմ։ Տեսնում ես տղես, ոնց ես անհանգստանում քրոջիդ համար, ես էլ ձեր համար եմ տենց անհանգստանում։ Ու Մարկ, վտանգը դեռ չի անցել։ Հա, դու կրակել ես Ռուբենի վրա, բայց մենք չգիտենք Ռուբենը ողջ է մնացել, թե չէ։ Հուսամ, որ այդ անուն ասում է, սատկել է ու աշխարհը երեսացել, վերացել է։
Հա, ասեցիդ Մարկին։ Հա, բայց ինքն էլ զանգեց Կարինային։ Հա։ Իսկ դու ով ես թակում։ Ժաննան։ Ժաննան հիմա ստեղ է։ Մարկի հետ հյուրասենյակում խոսում են։ Մամ, մեր խոսակցությունը անդադ կիսատան մնում։ Չէ։ Նա դեռ ոչ մի բան չկա, ես հիմա չեմ կարող ասել։ Կարինան, Ժաննան, դու գնա, հա, Նարայ։ Գնա պարկի, գնա։ Լավ, մամ ջան, եթե հիմա չես ուզում խոսել, թող մնա հետո։ Համարկ ճան, հա, տղեսը, ես Հուբենին լավ եմ ճանաչում, Հուբենը հանձնվողներիս չի, եթե ողջ մնացած լինի Տեր Աստված, ես շատ եմ վախնում ձեր համար, խնդրում եմ, Մարկ, հնարավոր ինչ հապսկու շեղեք, լավ։ Ժաննա, ինչի հենց այսօր որոշեցիր գաս ասես, որ վտանգը դեռ գլխներիս վերևում գախված է, ու հենց Կամոյի կողմից։ Դու Կամոյի մասին ես խոսում, ոչ թե Լավրայի։ Հա, որովհետև Ռուբենին լավ եմ ճանաչում, այդ սրի Կամոյի մի բանի դեմ չի կանգնի, մի ես գիտեմ ինքը ինչերի անդունակ, եթե ողջ մնացած լինի։ Ժաննա, պաստորեն լավ իմանալով, թե ինչերի է անդունակ, թողել ես, որ այդ տականքը մեր տուն գա։ Ինձ մի մեղադրի, Մարկ, ես քեզ փնտրում էի, ինձ ինֆորմացիա էր պետք քո մասին, ուզում էի քեզ գտնել։ Ահ, Ռուբենին հրաշալի վճարում էի, բայց չէի պատկերացնում, որ մի օր Ռուբենը իմ դեմ էլ դուրս կգա։ Ժաննա, չգիտեմ ինչի, բայց ես քեզ չեմ հավատում։ Մարկ, ես շատ կզարմանայի, որ դու չգայիր։ Ինչից ես վախենում, այդ տղա։ Ես ոչ մի բանից չեմ վախենում, ես եկել եմ Մարկին տեսնել։ Այ դու ինչ որ բանից վախենում ես։ Արամ, ինչ է կատարվում ստեղ։ Ոչ մի բան չի կատարվում, ուղղակի ես խելոքը հետևում է իմ բոլոր քայլերին, ու դա ինձ արդեն զզվացրել է։ Ժաննա, դու մեզ չես վստահ։ Եթե դու մեզ վստահես, մենք էլ կսկսենք քեզ վստահել։ Դու ո՞ն ես այդ կարծիքին, Մարկ։ Ժաննա, միչև Արամի գալը, ես էլ քեզ ամենը նույն բանն էի ասում։ Լավ, ուրեմն իմ ստեղ գալը անիմաստ էր, դուք ինչ չեք վստահում, ուրեմն լուրջ կասկածներ ունեք իմ հանդեպ, ուրեմն ստեղ մնալս էլ անիմաստ։ Հոսեք, շպվեք հարազատներով, ես ձեր չեմ հարգարի։ Պասի։ Աստի արում։ Արամ, ես ձեր հարաբերությունները ինչ ասես լարված։ Դու ավելավ ասա, ինչ էր եկել։ Եկել էր ասել, որ հնարավոր է Կամոն ողջ է, զգուշանանք։ Հետո որ դու եկար, խոսքը կիսատ մնաց։ Մարկ ջանան, մեզնից ինչ-որ բան է թաքցնում, ու ավելին ասեմ, Կամոյի հետ կապված է դա։ Ինչ ես դես մտածում։ Ժաննային ինչ-որ դեղին ծրար են ուղարկել, ու այդ ծրարը բացելուց Ժաննան ահավոր լարված էր։ Ես այդ ծրարը գտել եմ երեք առավոտ, բայց Ժաննան հասցրել է մեջի պարունակությունը փոխել։ Ինչ ծրար, կամ ինչի պիտի մեջի պարունակությունը փոխեր։ Չգիտեմ,
ինչ որ Ռուսաստանի ընկերուհին ա ուղարկել, բայց ես համոզված եմ, որ դա սուտ ա։ Բայց ինչ կարա եղած լինի այդ ծրարի մեջ, որ Ժաննան մեզանից գաղտնի պահի։ Մարկ, չգիտեմ ինչ ա մեջը, բայց պիտի զգուշ լինենք։ Լավ, արամ, ես Ժաննայի հետ խոսեմ։ Ժաննայի հետ խոսալը անիմաստ ա, Մարկ։ Մեր տան եղած ժամանակահատվածում ես հասցել եմ լավ ճանաչել Ժաննայի։ Միակ բանը, որ կարանք անենք, այդ զգուշ լինենք։ Չէ, արամ, այդ տարբերակը ճիշտ չի։ Բայց ինչ անենք, ոստիկանություն չենք դիմելու, չէ, եթե զգոն լինի։ Լավ, ինչքան ժամանակից այստեղ կլինեք, խնդրում եմ, մենակ արագ, հա։ Նորից։ Կարինա, բարև։ Ուր ես գնում, արի տանեմ։ Նորից դու։ Բան ինչի մեքենատ, մատ նորմալ մասնագետի մոտ չես տանում, որ ամեն անգամ փչանում ա։ Մեքենաս չի փչացել, Նարեկ, վարելիքս ա վերջացել։ Ես զանգել եմ, շուտով տեղ կհասցնեն։ Դու ինչ ես կանգնել, գնա քո ճանապարով։ Է, կանգնել եմ, որտեղ դու ես իմ ճանապարով անցնում։ Դու քո տուն ես գնում, իսկ ես ամուսնուս։ Ոնց, նորից այն անասունը ես միացել, հա։ Չէ, հակառակը բաժանվում եմ։ Ավելի ճիշտ ուզում եմ բաժանվեմ, բայց ինքը ինձ ապահարզան չի տալիս։ Թե ասա, ինչի եմ քեզ այսքանը պատմում։ Կանա մի րոպե։ Բայց խորհուրդ չէ տա մենակ այդ մարդը։ Կլնի ես էլ այդ կամ։ Ես քո խորհուրդի կարիքը չունեմ։ Լավ, գոնե արի մեքենայով տանեմ, մեկա ես տուն եմ, դու էլ դեռ ահագին ոտքի ճանապարհ ունես։ Շնորհակալ եմ, ոտքով էլ կարող եմ գնալ։ Բարև, Նարինե։ Բարև, Նոնա ջան։ Ո՞նց ես աղջիկս։ Ահա որ վիճակում եմ, Նարինե։ Համարձակությունս չի երիկում, բայց ես պիտի դանեմ։ Աղջիկս։ Նարինե, ես շատ եմ վախենում։ Ես ահով եմ վախենում հետևանքներից։ Հանգստացի աղջիկս, այսօր արդեն ուշ է, վաղը կգամ կխոսենք։ Լավ, լավ, Նարինե։ Մի մտածի, ամեն ինչ լավ կլինի, վաղը կգա, մի ելքը կգտնենք։ Thank you.
ասածդ, ես ինչ խաղ ես խաղում? Նախմեն հանգստացիլը։ Չեմ հանգստանա այնքան ժամանակ, Միկա, մինչև քեզանից օրինական ապահարզան չստանամ։ Հանգստացի ասացի։ Լավ, Միկա, չեմ հասկանում։ Եթե այդ պայմանագիրը ստորագրած չլինեիր, կմտածեի թե ինչ որ խարդախ քայլեր ես անում, բայց ստորագրել ես։ Ինչ քայլեր ես ձեռնարկում։ Ասեմ իմանաս, որ ես ավելի շատ եմ ուզում քեզանից բաժանվեմ։ Բայց ինչու՞ նա խնդիրը, մի կարի հենց բաղը գնանք դատարան։ Չէ, Կարինա, մարդիկ իրանց գործած հիմարությունների համար պիտի պատասխան տան։ Թող ասեցի, ցավեցնում ես։ Դու հիմարություն ես գործել։ Ինչա, քեզ թվում այդքան հիմար եմ, ա՞, չեմ հասկանում, որ ես ամեն ինչը սարքեցի ձերոնց ինչ-որ բան ապացուցելու համար։ Հիմա վայ, ուզում ես բաժանվել, սիրտդ ազատություն ա ուզում։ Ուզում ես ինձ օգտագործեիր։ Չէ, դու չես ստանալու այդ ազատությունը։ Ստուժ։ Չգիտեմ թե ինչ ես պլանավորել, Միկա, բայց լավ իմացի, այդ քո մոտ չի ստացվելու։ Ապտում եմ։ Կարինա, սպասի, Կարինա! Ինչ արել? Ինչ ես լացում, Կարինա? Ինչ արել է տաննասունը քեզ? Չեմ հասկանում, ինչ ինչ չի ուզում ինձանից բաժանվի։ Ախր գիտեմ, որ ինձ չի սիրում։ Բայց չի գիտեմ, ինչի մարն է ես, ինչի ամուսնացա իր հետ։ Լավ, արե գնանք իմ մեքենան, մեքենան մեջ խոսենք, լավ? Կարինա, արե։ Կարնա, մի ռոպե սպասի, հա, խնդրում եմ։ Չգիտեմ ոնց ասեմ, բայց ես ուզում եմ քեզ օգնել։ Դժվար որևէ մեկը կարողանա ինձ օգնի։ Ես ամեն քայլափողին սխալներ եմ գործում։ Ես երկրորդ անգամ ամուսնացա Միկայի հետ, որ հարազատներից ցավ պատճառեմ։ Հիմա գիտակցում եմ սխալս, հիմա հասկանում եմ, որ սխալ եմ արել, բայց ոնց որ Միկան ասում, արդեն շատ ուշ է։ Չեմ հասկանում, ինչի չի ուզում, որ բաժանվեք։ Չգիտեմ, ախր ես գիտեմ, որ Միկան ինձ չի սիրում, ոչ էլ ես եմ Միկային սիրում։ Հաստատ ինքը ինչ-որ մի բան է պլանավոր է, ես լավ եմ ճանաչում այդ սրիկային։ Ես վախենում եմ, Նարեկ։ Ինչից ես վախենում։ Վախենում եմ, որ Միկան ընտանիքիս ցավ կպատճառի։ Ինքը ամեն ինչի ընդունակ է։ Ես չեմ կարա տանեմ, որ հանկարծ ընտանիքին մի բան լինի։ Կարնա, ուզում ես ես խոսեմ այդ ուրոդի հետ։ Չէ, խնդրում եմ։ Ես անգամ Մարկին սրա մասին ոչ մի բան չեմ ասել, որովհետև չեմ ուզում ուրիշների համար խնդիրներ ստեղծեմ։ Գիտես, իսկ ես կարծում էի, որ դու ընդհանրապես սիրտ չունես։ Իսկ ես ժամանակին ատում էի քեզ։ Ժամանակի։ Լավ, ես պիտի գնամ։ Կարնա, ընդունեմ, սպասի, ես քեզ կտանեմ։ Ես զանգել եմ արդեն մեքենայից վառելիքը, ուր որ է տեղ կհասցնեմ։ Հա, ոչինչ, ես քեզ մինչև մեքենան կուղեկցեմ։ Կարնա, չգիտեմ, ոնց ասեմ, որ ինձ ճիշտ հասկանաս։ Բայց ես ամեն կերպ ուզում եմ քեզ օգնած լինեմ։ Ու մի բան լավ հիշի։ Ցանկացած պահ, գիշեր լինի, ցերեկ, ժամ պատարակ կապ չունի։ Եթե հանկարծ զգաս, որ իմ օգնության կարիքը քեզ պետք է,
Որ վարկյանի զանգես, այդ վարկյանը ես քո կողքին կլինեմ։ Ալո։ Ահա, ես հեսա հասնում եմ։ Շնորհակալություն։ Մեքենայից վառելիքն են արդեն բերել։ Մեքենայից կողքին են։ Thank you.